Bariyer sinirli bari Մենք կրկին հանդիպել ենք եւ այսօր ունենք հնարավորություն ասում միասին մեծարելու, փառավորելու եւ Տիրոջ անունը կանչելու մեր ամենքիս վրա, որպեսզի Տերը միշտ ողորմած լինի եւ իր ձեռքը միշտ փրկող։ Եվ այսօր մենք միասին պետք է փորձենք ուսումնասիրել մի քանի հարցեր, բայց միջև ուսումնասիրելը կուզեի հիշեցնել, որ մենք ունենք նոր ձևով ներկայացված ծառայություն, փորձելու եմ ես երկու կողմից անմիջապես կառավարել։ Երկու Կարեն Պապյանչիկա ուղղակի մեկը համակարգիչն է միացված, մեկը հեռախոսը։ Եվ ես կխնդրեի, որ միասին հիմա բացենք ուրեմն Հռոմեացի 10-րդ գլուխ, Հռոմեացի 10-րդ գլուխ, որտեղ մենք միասին կհանդիպենք այսպիսի համարի, որը գրված է 17 համարում, և սա կլինի մեր վարդապետական խոսքը այսօր, և խնդրում եմ բացել, Տիրոջ ձեռքը մեր հետ լինի։ Ուրեմն, հավատքը լսելուցն է, լսելը Աստծո խոսքից։ Այստեղ կարծես թե ամբողջ փրկության հիմնակարն է դրված, թե ինչ է իրենից ներկայացնում հավատք, թե ինչ է իրենից ներկայացնում մարդու փրկության ճանապարհը, որտեղից է սկսվում, որտեղ է պահպանվում, որտեղ պետք է միշտ լինի մարդը։ Հետաքրքիր բառով է Պողոսը ձևավորում, ուրեմն հավատքը լսելուցն է, լսելը Աստծո խոսքից։ Եվ չի կարող պատահել ըստ Պողոսը, որ ինչ որ մեկը ասի ես հավատում եմ, բայց առանց Աստծո խոսքի հիմքին վստահելու, այդպես չի կարող լինել։ Եթե մենք հավատում ենք, ուրեմն Աստվածաշունչը պետք է ընդունենք։ Եթե մենք հավատում ենք, Աստվածաշունչը չենք ընդունում, դա նշանակում է, որ մենք ինքներս փորձում ենք ինքնախաբեության մեջ գտնվել։ Այսինքն, հավատքի հիմնակարը դա Սուրբ Գիրն է, Սուրբ Գիրը։ Դու կարող ես հավատալ լսելուց, բայց ոչ Աստծուն, ում ասես, եթե վստահում ես, ում խոսքին ասես վստահում ես, բայց երբ որ դու ասում ես ես պատկանում եմ Տեր Հիսուսին և նույն ժամանակ նրա խոսքին չես ապավինում, այսինքն նրա խոսքը չէ, որ հիմք է համարում քո հավատքին, դա նշանակում է, որ դու հավատում ես ամեն ինչի, բացի Աստծուց։ Եվ ես կուզեի մի քանի խոսքի վերլուծություն անենք, ինչ է հավատքը։ Այսօր մենք այս բառը շատ ենք ուսումնասիրելու, շատ ենք քննարկելու, ինքը հավատ բառը առաջացել է ամեն բառից։ Ամեն բառից։ Ամեն բառը, որ մենք շատ անգամ սովոր ենք օգտագործել, երբ որ ասում ենք աղոթք, վերջում ասում ենք ամեն։ Բայց իրականում այդ բառը մենակ չի նշանակում ամեն։ Եվ շատ անգամ նույնիսկ մարդիկ չգիտեն, ինչ է նշանակում ամեն, ամեն։ Եվ մարդկանց թվում է, թե վերջակետն է կարծես թե։ Իրականում ամեն բառը նշանակում է ճշմարիտ, բայց դա միայն իր գլխավոր հիմքը չէ, ճշմարիտ, որի մեջ ունի այդպիսի, ինքը այդ բառը առաջացել է խրատել, կրթել, նույնիսկ դրա համար նույնիսկ ինքը ունի այդպիսի մի բան, դաստիراكի հասկացություն ունի, դաստիراكել, որը բերում է վստահության, ամենը բերում է վստահության, ամենը նշանակում է եւ վստահություն, ամենը նշանակում է հավատարմություն, եւ ավելին ասեմ, ամենը նշանակում է եւ հավատալ։ Եբրայերենում երբ որ օգտագործում է ամեն բառը, առաջին անգամ օգտագործված է
15-րդ գլխի մեջ, երբ որ ասվում է Աբրահամը հավատաց ասում Յահվեին եւ այդ բառը, որ գրված է առաջի անգամ այստեղ, հավատաց, դա նշանակում է Աբրահամը ինքը վստահեց, ինքը միջև վերջ Աստուն համարեց ճշմարիտ է, ճշմարիտ է եւ ապավինեց նրան միջև վերջ, կրթվեց նրան խոսքից, լսեց միջև վերջ։ Հիմա կասեք, խի Աբրահամը երբևիցե կրթվել էր, ավելին ասեմ 26-րդ գլուխ ծննդոց 5 համարում գրված է։ Նրա համար, որ Աբրահամն իմ ձայնը լսեց, տեսեք, կապ կա մեր խոսքից, որը վերցրեցինք Հռոմեացիներ 10-րդ գլխի 17 համարից, որտեղ ինչ էր ասում, ուրեմն հավատքը լսելուսն է եւ լսել Աստծո խոսքից։ Հիմա տեսնեք Աբրահամ ինչ, Աբրահամի մասին ինչ է գրված։ Նրա համար, որ Աբրահամը իմ ձայնին լսեց, այսինքն հավատաց, պահեց իմ հրամանները, իմ պատվիրանքները, իմ կանոնները, իմ օրենքները։ Մենք այստեղ տեսնում ենք բազմաթիվ բաներ, որ թվարկված է, այսինքն դրանց մեջ է մտնում ինչը, օրենք, կանոն, պատվիրան, հրաման, եւ դրանք միասին Աստծո խոսքն է, ընդհանուր դա Աստծո խոսքն է եւ Աստված է ասել, եւ Աբրահամը այդ ամենը լսել էր ու պահում էր, եւ երբ որ առաջի անգամ լսեց, նա հավատարմին համարեց Աստծուն եւ ասեց, դու ճշմարիտ ես, հավատաց Աստծուն, վստահեց Աստծուն եւ դա նրա համար արդարություն համարվեց։ Եւ ավելացնեմ, երբ տիրոջ վկայություն Աբրահամի հետ նորից սկավված, տեսեք ինչ է ասում։ Միթե ես Աբրահամի ծածկող եմ, խոսքը գնում է ծննդոց 18-րդ գլուխ 17 համարից, կարդում եմ։ Միթե ես Աբրահամի ծածկող եմ, ասում է Տերը, ինչ որ անելու եմ, ըստ որում Աբրահամը մի մեծ եւ զորավոր ազգ լինելու, երկրի բոլոր ազգերը նրանով են օրհնվելու, որտեղ ես ճանաչեցի նրան, որ իր որդկանցը եւ իրանից հետո իր տանը կպատվիրե, նրանք Յահվեի ճանապարհը կպահեն արդարություն իրավունք անելու համար, որպեսզի Յահվեն Աբրահամի վրա բերա այն ամենը, ինչ որ նրան ասել։ Ուրեմն այստեղ տեսնում ենք, որ հենց այնպես չէ հավատքը։ Հավատքը փոխկապակցված է, եթե մարդը ուզում է արդար դառնա Աստծո առաջ, պետք է Աստուն լսող լինի, ուրիշ տարբերակ չկա։ Ուրեմն հավատքը լսելուցն է, լսելը Աստծո խոսքից։ Եթե այլ տարբերակ ենք ման գալիս, որպեսի ինչ որ ձևով արդարացնենք, գիտեք, որ մենք հիմա այս խոսքը փոխվել է, այս մեկն է փոխվել, սիրելիներ, Տերը ինքը հիշեցնում է, որն է փոխված, որը փոխված չէ։ Եթե երբևիցե ինչ-որ մի բան կա փոխված, այո, Սուրբ գրքի մեջ կա ինչ-որ բան փոխված, եւ դրանցից մեկը դա է։ Տերը միչեւ այդ մարդկանց, միչեւ ինքը կգար երկիր որպես մարդ, Տեր Հիսուսը Աստված, Տեր Հիսուսը միչեւ մարդ կգար, ինքը այդ ժամանակ տալիս էր խորհրդանիշ իրեն ներկայացնող, իր կյանքը, իր գործնություն ներկայացնող խորհրդանիշը, գառը, եւ ասում է, դա պետք է զոհաբերեք, երբ որ Տերը եկավ, դա իսկապես փոխեց, իսկ ասել, որ տիրոջ պատվիրանները փոխվել են, այո, կա պատվիրաններ, որ փոխվել են, իրականում կիրառություն է փոխվել, ոչ թե փոխվել են։ Օրինակ Սուրբ գրքի մեջ 23-րդ գլխի մեջ 2-րդ օրինաց գրված է, բա պետք է ունենաս քո հետ, որ երբ որ պետք է համար գնում ես ինչ-որ մի տեղ, այսինքն այն ժամանակ պետք առան չկար ամենտեղ, բահով պետք է փորեր, եթե դու պատերազմի ժամանակներում ես գտնվում, այսինքն դա կարևոր մի երևույթ էր։ Հիմա մենք բահ չենք օգտագործում, բայց երբ որ խորը մտածում ենք, ինչ-որտեղ միգուցե բնության գրկում պետք է, չասեմ բահ ունենանք, բայց պետք է ինչ-որ ձևով մեր հետևից մաքրող լինենք, չթողնենք այդպես բաց ներողնենք, որ այդ օրինակը բերեցի, բայց դա այդպես է գրված է։ Ուրեմն ինչ որ է, հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից, Աստծո խոսքը չի փոփոխվել, կիրառությունը մի քիչ կարող է այս կողմից այն կողմի անցը, նոր ասեցի բահի հետ կապված, նոր ասեցի գառը, հիմա ճշմարիտ գառն է, որ մորթված է, եւ նրա արյունը
Սուրբ Սրբոցը տարված նրանով է փրկությունը, ոչինչ չի փոխվել, ուղղակի ինչ որ ձևով մի ժամանակ երկրի վրա էր տաճարը, հիմա միայն երկնքում է, այդպիսի բաներն է, որ կարծես թե մարդկանց մոտ առաջանում է, փոխվել է, փոխվել է, չի կարող փոխվել։ Աստծո խոսքը մնում է հավիտյան, Աստծո խոսքը մնում է հավիտյան, եւ ամեն նրան հավատացողը, այսինքն նրան ճշմարիտ համարողը, արդարանալու է ու փրկվում է, արդարանում է ու փրկվում է, չկա ուրիշ տարբերակ։ Շնորհակալություն, որ այս պահին լսեցիք վարդապետական խոսքը, եւ հիմա մենք միասին փորձենք մի փոքրիկ ուսումնասիրություն կատարել, շաբաթօրյա դպրոցը ուսումնասիրել։ Եվ շաբաթօրյա դպրոցը ուսումնասիրելուց առաջ ես հիմա կխնդրեի, որ միասին աղոթ կանենք եւ առաջ գնանք։ Մեր թանկագին Տեր, ողորմած Աստված, օրհնիր մեզ, ողորմիր մեզ եւ պահպանիր մեզ։ Օգնի, որ խոսքդ մեզ համար միշտ հասու լինի, մենք միշտ պատրաստ ենք լսելու, միջև վերջ կատարելու, առանց նրա ոչ մի քայլ չեն կարող այս երկրի վրա անել եւ քոնը լինել։ Որդու տանով ենք խնդրում Տեր, եղիր մեզ հետ, օրհնիր ամենքիս, ամեն։ Երբ ձեր աշխարհը կործանվում է, անցած շաբաթ մենք միասին ուսումնասիրել ենք 6-րդ գլուխը, Եսայա, որտեղ ներկայացվում էր, որ Ոզիա թագավորը մեռել էր, եւ պետք է հիշենք, որ նա ինչպիսի կերպար էր, պետք է հիշենք, որ նա ոտնձգություն արավ, իրեն որոշեց դարձնել երկրորդ օծությունն էլ վերցրած, համ քահանա, համ թագավոր կամ համ թագավոր, համ քահանա, եւ դա նրա համար պատիժ եղավ, որոտություն ստացավ, որը նրան արգելեց թագավորություն անելու, եթե չեմ սխալվում, շուրջ 4 տարի նա կեցավ այդ վիճակի մեջ, եւ նրա որդին էր նրա փոխարեն թագավորում, եւ այդ ժամանակահատվածին հետ կապված մենք գիտենք, որ նրա կյանքի ժամանակները կարծես թե գրված են, բայց այդ ժամանակ ինքը չէր թագավորում, Հովաթամն էր թագավորում նրա փոխարեն, մենք ունենք այդպիսի վկայություններ, եւ դա պատճառ է դառնում, որ նա ազատվի, բայց հետո դառնում է, որ նա մեռնում է, եւ հետաքրքիր պահ կա այստեղ, որ ուզում եմ հատուկ շեշտել, երբ որ մենք ուսումնասիրում ենք Եսայա գիրքը, մենք տեսնում ենք, որ 6-րդ գլխի մեջ գրված է Ոզիայի թագավորի մեռած տարի դեպքերը, ու հետո գալիս է Հուդայի թագավոր Ոզիայի որդի, Հովաթամի որդի, Ակազիայի օրերումը։ Մենք էլ տեսնում ենք, որ պարզվում է Հովաթամի ժամանակների մասին ոչինչ չկա այս պահին գրված, կարծես թե միանգամից թռիչ կատարի դեպի Ակազի օրերը, բայց Հովաթամն էր, որ նրա այդ միաժամանակ թագավորում էր, նա էլ դարձել թագավոր, 4 տարի նա թագավորեց, եւ կուզեի ասել, որ դա է պատճառը, երբ որ մենք ժամանակագրություն ուսումնասիրում ենք, մեր մոտ տպավորությունը, որ ինչ որ մի բան այնպես չէ, օրինակ կարծես թե Ակազը 11 տարեկանում է երեխա ունեցել Եզեկիային, բայց իրականում այնտեղ կա մի մանր փոփոխություն, այդ թագավորելու ժամանակները այնտեղ ձգված են, դա է պատճառը, որ թռիչք է կատարում այդքան շատ սահուն չի։ Բայց հիշենք, եթե Հովաթամի ժամանակների մասին փորձենք իմանալ, պարզվում է, այո, կա, երբ որ գրված է Ոզիայի թագավորի մեռած տարին, դա նշանակում է, որ Ոզիան մեռել է, բայց այդ ժամանակ արդեն հիշեցնում եմ, 4 տարի նա թագավորում էր, այդ իմ ասած նան Հովնաթանն էր։ Ժամանակագրության մասին ես կուզեի հիշեցնել, որ հատուկ մենք ունենանք հանդիպումներ, եւ այդ ժամանակագրությունները մենք ուսումնասիրենք միասին, բայց այս պահին ես կամենում եմ անցնել ամիջապես շաբաթօրյա դպրոցի գլխավոր թեմային, թե ինչ է գրված այս պատմությունը, ինչի մասին է, մենք հիմա միասին ուսումնասիրենք։ Հիշելու համարը այդպիսին է Եսայա 7-րդ գլուխ 9-րդ համար։ Եփրեմի գլուխն է Սամարիա, Սամարայի գլուխը Ռոմելայի որդին։ Եթե
Չհավատաք, հիրավի չեք մնա։ Ու գեղեցիկ այդպիսի խոսքեր, սա հիշելու համարն է։ Մեկ էլ տեսնում ենք նորից վարդապետական ժամի մեջ օգտագործված հավատք բառը մենք հանդիպեցինք։ Շատ հետաքրքիր է ինքը իրականում։ Շատ հետաքրքիր է այդ բառը, նորից հիշեցնում եմ, չզարմանաք, այստեղ օգտագործված է երկու անգամ ամեն բառը։ Հիմա կասեք որտեղ է։ Եփրեմի գլուխն է Սամարյան, Սամարայի գլուխը Ռոմելայի որդին, այստեղ չկա օգտագործված ամեն բառը։ Հասկանալի է։ Այստեղ անմիջապես տեսնում ենք, եթե չհավատակ առաջի ամենը, եթե չհավատակ։ Այստեղ եբրայական խոսքի քերականական գործնեության մեջ, երբ որ բայը օգտագործվում է, այդպես է այնտեղ նշանակվում, գործածման ձև այդպես է, հիֆիլ ներողություն, հիֆիլ, հիֆիլը ցույց է տալիս ինտենսիվ գործողություն, այսինքն մշտական ինչ-որ ընթացքային գործողություն։ Երբ որ ամենը օգտագործում է հիֆիլով, այսինքն ինտենսիվությամբ, դա կոչվում է հավատալ, վստահել, ապավինել եւ այլն, չմանրանամ հիմա։ Իսկ երբ որ այդ ամեն բառը օգտագործում է նիֆալով, նիֆալը ցույց է տալիս կրավորական սեռը ավելի շատ հայերենում, եթե օգտագործենք։ Հիֆիլը դա մեր շարունակականն է։ Եվ կրավորականը պետք է հասկանանք, պետք է ունենա այդպիսի բան, ապավ վստահել հավատարին, հավատարիմ դառնալ, եւ այդպիսի բաներ կա։ Եսայա առաջի գլխի 21 համարում օրինակ գրված է, ինչպես բռնկացավ հավատարիմ քաղաքը։ Այստեղ օգտագործված է ամենը գրավուրական սեռով, այդպես ասեմ հայերեն երևի ճիշտ կլինի, նիֆալով։ Եվ շատ կա այդպիսի համարներ, որտեղ գրված է այդ նույն ձևը, որը պետք է փորձենք հասկանալ, որ մի վարկյան, որ մի վարկյան, կսան երկուսի օրինակ 25-ը, այն օր ասում է Զորաստերը, պիտի շարժվի այն հաստատ տեղում պնդեցված բևեռը, հաստատ տեղը, այս հաստատուն տեղը, այդ մեր ամեն բառն է օգտագործված գրավորական, հաստատված, ամրացած, եւ շարունակենք, այդպիսի բան մենք հիմա մի քանի համար կնայենք, օրինակ 8-ի 2-ը, Եվ ես ինձ համար հավատարին վկայ եմ բռնելու։ Այս հատեղ օգտագործված է հավատարին։ Այս ամեն բառն է էլի օգտագործված, ով որ ինձ կլինի հավատարին։ Եվ առաջի գլխի 21 համարն էլ, եւ ետ կբերեմ քո դատավորներին, ինչպես որ առաջ են, եւ քո խորհրդականներին, ինչպես որ սկզբում էր, այնուհետեւ քեզ կասեն արդարության քաղաք, հավատարիմ ավան, այսինքն հավատարմության մեջ։ Այստեղ այդ հավատարին բառը եբրայերենում, և տեսակ շատ տեղերում գրված էր, եբրայերենում օգտագործված ամեններ դա բայ է, ամեններ բայ է, ինքը գրավորական սեռի պատկանելությամբ է օգտագործված, և ինչ ենք մենք հասկանում, հասկանում ենք այդպես, հիմա կարդանք այս համարը, եթե չհավատակ, հիրավի չեք լինի հավատարի։ Շատ հետաքրքիր է, չէ՞։ Իրականում այս տողերը այդպես է հիշելու համարը, եթե չհավատակ, հավատարին չեք լինի։ Ինչքան հետաքրքիր միտքա բացվում, հավատարմության մեջ չեք լինի, հաստատված չեք լինի, ամուր չեք լինի, եւ այլն։ Ես կուզեի հիմա միասին փորձենք շարունակել եւ հիշել, ուրեմն դեպքեր է տեղի ունենում, եւ այդ դեպքերի մասին գրված է երկրորդ համարում, որ լուրա գալիս Դավթի տանը, թե Ասորին բանակ է կազմել Եփրեմի հետ, Եփրեմը դա հյուսային թագավորությունն է ներկայացնում, Ասորին դա Ասորիկն է,
որը մենք այսօր Սիրիա ենք ճանաչում կամ Դամասկոսի մայրաքաղաքը, այն Դամասկոսը իր մայրաքաղաքը Դամասկոսն է, այն ժամանակ երբ որ այդ լուրը հասնում է, գրված է, այն ժամանակ դողաց նրա սիրտը, նրա ժողովրդի սիրտը, ինչպես որ անտառը ծառերն են դողում քամից, ինչ է տեղի ունենում, ինչ են նրանք ահու սարսափի մեջ ընկել, ինչու են դողում, պարզվում է պատճառ կա, որ պետք է դողան, պատճառները մենք փորձենք միասին քննել, երբ որ նա թագավոր է դառը, տեսնանք ինչով է զբաղված։ Երկրորդ մնացորդած 28-րդ գլխի մեջ գրված է. Աքազը 20 տարեկան էր, երբ որ թագավոր եղավ, 16 տարի թագավոր էր Երուսաղեմում եւ ուղղություն չարավ Տիրոջ առաջին, ինչպես իր հայր Դավիթը։ Գնաց Իսրայել թագավորների ճանապարհովը, Բահաղիմների համար ծուլացող կուրքեր շինեց եւ Ենովրի որդի ձորումը խունկ էր ծխում։ Իր որդիներին կրակով այրեց այն ազգերի գարշությունների պես, որ Տերը Իսրայելի որկանցը առաջից քշել էր։ Ուշադրություն դարձեք ինչերը այստեղ նկարագրում։ Այս մարդը եւ բնականաբար ժողովուրդն էլ համակարծիք էր, միասին էին, կարելի է այդպես ասել, որտեղ գրված է, որ միասին դողացին, եթե քո մոտ խնդիրներ չկա, դու ինչի պետք է վախենաս, չէ՞։ Եվ գրված է, նրանք դողացին, սարսափեցին եւ պատճառը հասկանում ենք։ Իսկապես շատ անհասկանալի երևույթներ ենք այստեղ տեսնում։ Դրանից դուրս ես չշարունակեմ, գրված է, որ ժամանակներ է անցնում, այս մարդը իր անօրենությունները էլ ավելի է խորացնում։ Մի քանիսը մենք մի քիչ հետո կներկայացնենք ևս։ Եվ այստեղ, երբ որ ինքը այդպիսի քայլեր էր անում, հարց է առաջանում. Այս ինչ տղաներ էր անցկացնում իր որդկանցը։ Քանի տարեկանում են նա ամուսնացած եղել, շատ բարդ է, որովհետև երբ որ մենք ժամանակագրության այդ պահը, եթե մոռանում ենք, որ 4 տարի կտրվածքը կարող է ինչ-որ ձևով խաղալ, առաջի հայացքից այդպիսի տպավորություն է, որ նա 11 տարեկանում է առաջնեք ունեցել, Եզեկիային ունեցել, բայց այդպես չէ, 15-ը, չնայած 15-ն էլ այդքան մեծ չէ, բայց իմացեք, հետաքրքիր մի բան, այդ ժամանակից հետո, երբ որ նա ունեցել է Եզեկիային, նա էլի անամոթաբար, էլի երեխաներ ունենալուց հետո նրան սկսել է զոհաբերել։ Ինչու հավատամքն էր այդպես։ Նրանք պատրաստակամ էին ինչ որ ձևով երկրպագության մեջ օգտագործել իրենց սրբազան քայլը համարելով իրենց ամենաթանկագինը նվիրաբերել որդիները։ Ասեմ ձեզ, մի մտածեք, որ նրանք սարսափելի տգետ էին կամ անխիղճ էին։ Եկեք մեր օրերից մի օրինակ վերցնենք։ Այսօր զոհաբերման ձև չկա, բայց մեր հայ ազգի մեջ ընդունված տարբերակներից մեկն է, երբ որ տեսնում են հարմար զավակ չէ կամ ճիշտ ժամանակին չի հղիացել կինը, ընդհատում են հղիությունը։ Զոհաբերություն չեն անում, բնականաբար, բայց կատարում են նույն ձևի անխղճություն, նույն ձևի չարիք։ Շատ-շատերը սկսում են արդարանալ տարբեր ձևերով, չկա արդարացման ձև, որտև ապացուցված է, որ երեխան մի քանի օրվա մեջ արդեն ունենում է և սրտի, կար ժամանակում նա արդեն ձևավորված է սիրտը, 8 օր, եթե չեմ սխալվում, 8 օրում ունենում է սրտիկ, արդեն ինչպես որ հասուն մարդը պետք է ունենա, 4 փորոքներով, եթե չեմ սխալվում, ինչ որտեղ, ներող կլնեք, եթե հանկարծ սխալվում եմ, անատոմիայից ես շատ հեռու եմ, բայց մենք գիտենք, որ միջև 3 ամսեկանը լրիվ ձևավորված է լինում երեխան, ամեն ինչով, ուղղակի այնտեղ մի քիչ մեծանալ, փոքրանալ հասկացողություններ կա, մի քիչ գլուխ ավելի մեծ է, թաթիկները ավելի փոքր է, բայց 3 ամսեկան երեխային են պատրաստական ոչնչացնել եւ դրան շուտ է, նա մարդ է, նա իրենց սիրո պտուղնը, թեև շատ կասկածում եմ, որ դա այդպես է, որտեվ եթե սիրո պտուղ լինի, նրանք աչքի լույսի պես կպահեին։ Եվ տեսնում ենք, ոչ մի տարբերություն չկա, այսօր էլ նախկինում էլ մարդիկ նույն ձևի են։ Դե նրանք գոնե իրենց երկրպագության ժամանակ, կներեք այդպիսի խոսքի համար, իրենց երկրպագության ժամանակ էին օգտագործում, կարծես թե իրենց հեթանոս աստվածներին էին պատիվանում, իսկ այսօրվա հայ մայրիկները, հայ հայրիկները իրենց տատիկ պապիկների կողմից քաջալերված, որ ոչնչացնում են զավակին, արդյոք դա
սիրո դրսևորումը։ Լավ, գնանք առաջ եւ այդ միսի կյանք ապրողները ունենում են մի հայտարարակ բան, սկսում են վախենալ, վախենալ, դողալ եւ այդ վախենալ դողալը այնպեսին նկարագրում է, որ շարժվում է շատ սարսափելի ձևի, ինչպես այս բառը շատ անգամ օգտագործվում է, երբ որ նկարագրում է երկիրը շարժվեց, երկիրը շարժվեց, Եսայա 24-րդ գլխի մեջ է դա օգտագործված, երբ որ նկարագրում է, թե ինչպես է երկիրը շարժվում, երբ որ երկրաշարժի բանն է նկարագրում, երկրաշարժ, մեր օգնե 25-րդ գլուխ, 24 ասեցի։ Ուրեմն, եկեք հիմա առաջ գնանք ու պարզենք, թե ինչ տեղի ունեցավ։ Այս մարդը, որ այդպիսի անամոթություն էր արել, երկիրը տարել էր այդպիսի գործանման, պետք է ինչ արվեր, ոչինչ չանար տեղում։ Մտածում եմ, որ բոլորը կասեն, այո, նրան պետք է գլխատել։ Եթե գլխատել, պատկերացեք, թե ինչքան հայր ծնողներ պետք է գլխատվեն դաժան իրենց սպանությունների համար։ Ասեմ ձեզ, թուրքին չեն սպանել, հայինն է սպանել, թշնամուն չեն սպանել, մեր ազգի զավակներին է սպանել, որոնք չծնվեցին։ Եվ առաջ գնալով պարզենք, թե իսկապես Տերը ինչ է անում, Միքայելը անում, որը տրամաբանության մեջ չի մտնում, որը չի հասկացվում։ Տերը ասում է Եսայային, որ իր քայլը կատարի, գնա հանդիպի նրան, հիշում եք Եսայան որպես մարգար է, պետք է իր գործնությունը ծավալեր, հանդիպելուց առաջ հատուկ ասում է, վերցրու քո որդուն, որի անունը Շեար Յաշուբին էր, և ասում էր, գնա նրան հանդիպի։ Ուրեմն հետաքրքիր մի բան, գնալու ժամանակ այս մարդը գտնվում էր Երուսաղեմի վերին հատվածում, որպիսի ջրի հարցը լուծեր, որ հասկանում էր, որ ճշնամին գալիս է, նոր ասեցի, որ պետություններն են գալում, երբ որ այդ ժամանակ նա մտածում էր ջրի հարցը ինչպես լուծեր, Եսայան պետք է նրան հանդիպի, ու հանդիպելու ժամանակ այդպիսի հետաքրքիր բան պետք է տեղ ունենար, նախ պետք է բնականաբար ասեր, սա իմ որդին է, Շիար Յաբուշին, որը ինքը իրենից ներկայացնում է, որ մնացորդը պետք է հետ դառնա, ուր հետ դառնա, շատ բարդ հասկացողություն է դա, հետ դառնա, դա կարելի է հասկանալ ոչ միայն գերությունից հետ դառնա, այլ կարելի է հասկանալ ապաշխարի, ապաշխարի հետ դառնա, ետ քայլ կատարի դեպի Աստված, այսինքն Տերը մարդ է ուղարկում այդ խոսքերը ասելու, և այդ մարդու անունը Եսայա էր, որը նշանակում է Յահվեն փրկելու է, այսինքն գալիս է այդ լուրով, եթե չենք ընդունում, որ նա ազգական էր ակազի, այդպիսի տվյալներ գոյություն ունի, որ ասում են, որ նրանք բարեկամներ էին, պատկերացրեք այն ներողություն, նա պետք է հանդես գար և ներկայանար ու ասեր, հիշեցնելով, Տերը քեզ փրկելու է, բայց մնացորդը պետք է դարձի գա։ Հիշեցնենք, որ այդ ժամանակ նրանք չէին տարվելու գերություն, ասորիների, ասորեստանի երկիր գերության չէին տանելու, դեռ ավելին ասորիների երկիրը չէին տարվելու, նրանց վրա գերություն է լինում նրանց կողմից դեպի Սամարիա, գրված է դրա մասին 28-րդ գլուխ 8 համարում, թեև այդ իմաստն էլ կարող է ունենալ, Իսրայելի որդիքը իրենց եղբայրներից է 200,000 կին տղա աղջի գերի տարին, և շատ ավար հափշտակեցին նրանցից, ավարը բերին Սամարիա, իսկ ինչքան մարդ մահացավ, գրված է, որ այդ օրվը 120,000, 28 գլուխ, երկրորդ մնացորդած 6 համար, 120,000 մարդ մեռավ, ամենքն էլ քաջ զորավորներ, պատկերացրու եք ինչպիսի խայտառակ պարտություն, մենք հետագայում Ակազի օրերից հետո Եզեկիայի օրերում հանդիպելու ենք, որ 185,000-անոց բանակը ոչ շատացնում է մի գիշերում Աստծո հրեշտակը, և ասում ենք, տեսեք ինչպիսի, բայց նայեք, 120,000 հայտարակ պարտություն, սարսափելի պարտություն, ոչնչացրան, ճիշտ է, կարող են մարդիկ լինել ասել, միգուցե 1000-ը գունդ նշանակություն ունի, և գունդը մի քիչ փոքր լինի, ոչ թե հենց 1000 հոգի, չեմ փորձում վիճել, 120 գունդը
փորձեք պատկերացնել, թե ինչքան է։ Եթե նվազագույնը վերցնեք 500 դալ, միևնույն է 60,000, եթե նվազագույնը վերցնեք 400 հոգի մի գունդը, դա միևնույն է, էլի բավականին մեծ թիվ է ներկայացնում, 480,000, այն 400, այն 48,000 է դառնում։ Միևնույն է, ինչքան էլ ուզենք քչենք, քչացնենք, եթե 1,000-ը գունդ հասկացողությամբ տանենք, միևնույն է, բավականին մեծ կոտորած է տեղի ունեցել, բավականին շատ մարդկանց է տարել։ Եվ նայեք, այստեղ Աստված ուղարկում է ու հնարավորություն է տալիս, որ ապաշխարության գա, այսինքն Աստված ասում է, ես քեզ չեմ ոչնչացնում, ես քեզ չեմ կործանում, թեև դու դրան արժանի ես, որովհետև զավակներիդ ես կործանել, ես և քո հետ եղող ժողովրդին հնարավորություն եմ տալիս դարձի գալու։ Եվ դրա համար եմ ասում, Շիարիաբուշինը կարող էր երկու իմաստը, և տեղում դարձի գալ, և գերությունից դարձի գալ, կապ չունի, երկուսն էլ եթե կարող էր նշանակել, որտեղ գերություն դարձի գալը, դա նույնպես թե ներքին տեղում գերությունից, սատանայի գերությունից դարձի գալ, թե ֆիզիկական գերությունից կապ չունի, գլխավորը Տերը ինքը վստահ է, որ ինքը կարող է հետ բերել, և Տերը նրան տվեց այդպիսի մեծ հնարավորություն, ողորմություն ընդունի ճիշտ ժամանակին, և այդ ժամանակ նրան ասեց, ուրեմն ինձնից մի նշան խնդրի քեզ համար։ Այստեղ օգտագործված է մի բան, որը պետք է հասկանանք, մի երևույթ, մի բան, որ ուզում ես, և նկարագրում է, որ խորը անդունդում կամ վերը բարձունքներում, այսինքն Աստված ասում է, ամեն ինչը տրամադրում եմ քեզ, երկինք ու երկիր, ծով, դու ինչից ուզում ես օգտվիր, սաղ քո ձեռքում է, ես այդպես քեզ պատրաստ եմ ողորմելու, ամեն ինչը, երկրային թագավորությունը, որ կա, սաղ քեզ կարող եմ տալ, ուզիր, ինչ ուզում ես, եթե այս պահին նա ասեր, ուզում եմ անմիջապես այդ երկու հյուսիսային թագավորությունները վերանան, Աստված տեղի կկատարեր, ուզում եմ ասորիս տանը վերանա, կկատարվեր, նրան ասեց, ինչ ուզում ես, ինչ ուզում ես, մտքովդ ինչ անցնում է, սաղին ձեռքն է, մի բան ուզիր, հիշում եք, հիմա մեկը կասի, ոնց այդպիսի բան կարող Տերը թույլ տար, հիշում եք, Եզեկիան երբ որ աղոթք է անում, և Աստուծո իսկապես օգնություն է խնդրում, նշան է ուզում, ինչ տեղի ունեցավ, 185,000-ը մի գիշերում ոչնչացավ, դա է Աստծո հրաշքը, դա կարող է լինել, ցավոք մենք տեսնում ենք այդ մարդը և բնականաբար ժողովուրդը չկամեցան այդ նշանից օգտվել, իսկապես կարծես թե նրանք հավատացյալ են, ինչպես մեր հայ ժողովուրդն է հավատացյալ, ինչպես մենք ենք հավատացյալ, բայց հավատացյալ չակերտավոր, Աստծուն մինչև վերջ չենք ընդունում, ինչ կասեք, ինչի այդպիսի խոսքի փոփոխում արեցի, որովհետև երբ որ խոսքը գնում է, որ Աստված ասում է, վերը ցածը ամեն ինչը ինձ ձեռքում է, դու ուղղակի ուզի և ես կանեմ, նրա մոտ կասկածանք կա, նա չի վստահում տիրոջը, նրա մոտ կասկածանք կա, և նա չի համարում, որ Սաղմոս 2-ում գրում է 145 Սաղմոս 3-րդ համարում, մեծ է Տերը, շատ օրհնյալ, և նրա մեծության չափը չկա, որ նրա ձեռքում է ամեն ինչ, կարող է ամեն ինչ անել, չէ, նա հակառակն է անում, որոշում է իր փրկությունը որոշել այդպես, Ասորեստանի թագավորին ուղարկում է կաշարք, և որտեղից է ուղարկում, սրբարանն է, կարելի ասել թալանում, սրբարանը տաճարն է թալանում, տաճարից վերցնում են, ասեմ ձեզ, որ գալիս է ժամանակ, որ ընդհանրապես Դամասկոս գնալուց, հետ դառնալուց, նա Դամասկոսի Աստծո զոհասեղանի կրկնօրինակը բերում է, և զոհասեղանը տիրոջ մի կողմ է տալիս, զոհասեղանում էլ զոհեր կարծես թե էլ չպետք է կատարվեր, դեռ ավելի հետագայում տաճարը փակվում է, այդպիսի մարդը ինչպիսի գնաց, տիրոջը չհամարեց մեկը, որը մեծագույն է, չուզեց, և գիտեք ինչ խոսք ասես, չեմ խնդրիլ, տիրոջը չեմ փորձի, կարծես թե գեղեցիկ խոսքեր է, բայց այստեղը չի նշանակում, որ նա հավատացյալ էր, նա ուղղակի ասում է, ես տիրոջ հետ
չեմ փորձում գործ բռնել, չեմ հավատում նրան։ Ինչպես հավատա, եթե նա միջև այդ իր որդուն էր զոհաբերում։ Դա դժվար է։ Մեկ վարկյանում շատ դժվար է խելքի գալ, բայց լինում է, Աստված տալիս է հնարավորություն, որովհետև այստեղ ինչ եք տեսնում, Աստված եկավ, ասա, ես քեզ տալիս եմ հնարավորություն, մեկ հնարավորություն եւս, խնդրի, ամեն ինչ կտրվի քեզ։ Բայց նա բնականաբար չուզեց, նա չուզեց, ասեց, չեմ ուզում փորձեմ տիրոջը։ Ասեմ ձեզ, առաջի հայրենին կարծես թե խոնար քայլ է կատարում, չեմ ուզում փորձեմ։ Բայց ցավալի է, դա խոնարության նշան չէ, դա Տերն էր ասել։ Տերը, եթե ասել է, Տերը պատրաստ էր անելու։ Տերը ասում է, չես ուզում, ես մի ուրիշ նշան կտամ։ Եվ նշանը այդպիսին է, 14 համար։ Սրա համար Տերն ինքը ձեզ նշան կտա, ահա կույսը կհղանա, կծնի մի որդի, նրա անունը կկոչվի Էմանուել։ Ես չեմ ուզում այստեղ մանրանալ, նկարագրել, թե կույսը ինչ կույս էր, որդին որ ժամանակներում պետք է ծնվեր, հենց այդ ժամանակում պետք է ծնվել կարող էր եւ այդ ժամանակ էլ ծնվեր, որպես նախա տիպ եւ կարող էր այդ նշանը խորհրդանիշ լիներ Տեր Հիսուսի ծնվելուն։ Դա ոչ մի ձևով չի փոխում նշանակությունը, դա էլ կարող ենք ընդունել, բայց գլխավորը, որ նրա անունը կկոչվի Իմանուել։ Իմանուելը իմ բառը նշանակում է եբրայերենում հետ, իմանու նշանակում է ինձ հետ, էլը հասկանում եք ինչ է նշանակում, Աստված, այսինքն ներողություն ոչ թե ինձ, այլ մեր հետ, ասում եմ ու գլխիս մեջ ինչ որ բան է գնում, Աստված մեզ հետ է, Աստված մեզ հետ է, իմանուն մեզ հետ, իմաստունի շատ ներողություն սխալիս համար, ուրեմն Աստված մեզ հետ է, ում հետ, ում հետ, այո, հենց Աքազի եւ մյուսների հետ, ովքեր դարձի գան, այո, Աստված ասում է, ես ձեր հետ եմ, եթե դարձի գաք, ես մի վարկյան չեմ դանդաղեցնի, արագ կանեմ իմ փրկությունը, ես տալիս եմ այդ հնարավորությունը, կարող եք օգտվել, ես ձեր հետ եմ, ոչ միայն հետագայում, այլ լինելու եմ, հիմա էլ հետագայում եմ, դուք պետք է օգտվեք այդ հնարավորություն։ Ինչ էր պետք, որպեսզի նրանք օգտվեին, հիշում եք, հավատք, 7-րդ գլխի, հայլ, 7-րդ գլխի 9 համար, որովհետև եթե հավատակ, հիրավի հավատարիմ կդառնաք, ես փոխած ասեցի, եթե չհավատակ, հիրավի չեք մնալ, իսկ եթե հավատակ, որտեղ է ձեր հետը, ամեն ինչ տեղի կունենա։ Ցավալի է, բայց իրողությունը, մենք ասում ենք հավատում ենք, բայց մեր գործերը ուրիշ բան են տալիս, մենք ունենք հնարավորություն խորհելու եւս մեկ անգամ, թե ինչպիսին է մեր հավատքը, ինչպիսին է մեր երկյուղացությունը Աստծո առաջ, ինչպիսին եմ ես, մտածել է պետք, ես տիրոջն եմ, իսկապես ինձ համարում եմ, որ ես տիրոջն եմ, մի բան է, որ Տերը գիտի, որ մենք իրանենք, բայց ես ընդունում եմ դա, շատ կարևոր հարց է դա, եւ կամենում եմ սրանով ավարտել, հիշեցնելով, որդի կտրվեր, որի անունը կլներ Իմանուել, որը ցույց էր տալիս, որ Տերը իր խոսքի Տերն է, պատրաստ է ողորմելու Դավթի աթոռը պահելու համար, Դավթի տանտունը պահելու համար Տերը պատրաստ էր ամեն քայլի, իսկ Դավթի տունը պատրաստ էր այդ քայլերին, արդյոք նա պատրաստ էր տիրոջը ամբողջովին նվիրվելու եւ ընդունելու։ Եվ հիմա մենք կունենանք մի փոքրիկ դաթար ու կշարունակենք քարոզի խոսքը։ Ի զարմանս ամեն ինչի, մեր քարոզի խոսքը հիմնված է լինելու այ էլի հավատքի վրա։
Այո, հավատքը կարևոր մի գործոն է, որ ցույց է տալիս իմ վերաբերմունքը առաստված, եւ իմ պահվածքը առաստված ամեն ձևով, Աստծո հանդեպ իմ ակտիվ եւ պասիվ վիճակը։ Շատ հետաքրքիր է, չէ՞։ Իմ ակտիվ, այսինքն հիշում եք, հավատալ, եւ պասիվ, հավատացված լինել, հավատարիմ լինել։ Հավատացվածը մենք հայերեն չենք թարգմանում այդպես հավատացվածը, բնականաբար։ Մենք ասում ենք հավատարիմ եմ։ Հավատացվածը մի քիչ չի բռնում հայեր, հայս լեզուն, բայց եբրայերեն բռնում է։ Ինչ որ է։ Եվ այսօր, երբ որ ես կփորձեմ խոսել այս հավատքի մասին, որ մի բան է հավատալ, մի բան է հավատարիմ լինել, դրանք կարևոր են եւ կարևոր մասնիկ են մեր կյանքի բոլոր քայլերում։ Եվ ես կխնդրեի, որ Աստված մեզ ուժ տա իր խոսքը շարունակելու, ուսումնասիրելու եւ քննելու։ Երբ Աստված ամենակարող է, իսկ ես ով եմ։ Իսկապես, երբ Աստված ամենակարող է, ես ով եմ։ Մեր շաբաթօրյա դասի մեջ էլ էր այդպես, չէ՞։ Աստված ամենակարող է, ասում է. ես քեզ ամեն ինչ կտամ, իսկ ես ով եմ։ Ես հավատացած եմ, ես հավատացված եմ, ինչ բառ ուզում եք այստեղ օգտագործել։ Եվ ես կամենում եմ այսօր միասին ուսումնասիրել ծնդոց գրքից մի քանի համարներ։ Պատմությունը, որը պետք է ուսումնասիրենք, Աբրահամի կյանքի դրվագներից է լինելու։ Աբրահամը մի մարդ էր, որի հետ կապված առաջի անգամ օգտագործվում է ամենակարող բառը։ Ես ունեցել եմ հնարավորություն քարոզելու ամենակարող բառը բացատրելու, իմ քարոզների մեջ կա դա, եւ կուզեի հիշեցնել, որ Աստված ծննդոս 17-րդ գլխում գրված է, հանդիպում է, երբ որ Աբրահամը 99 տարեկան է, ուշադրի եղեք, 99-ը, 75-ին նա դուրս եկավ Ուր քաղաքից, եկավ, հասավ Քանանի, կարելի ասել, երկիր, պլյուս մինուս մի քանի ժամանակահատված, եւ 86 տարեկան նա ունեցավ Իսմայելին, հիմա անցել է 99 տարեկան է դարել, այդ 13 տարին էլ է անցել, եւ հայտնվում է Աստված նրան ու ասում է. ես եմ ամենակարող Աստվածը, իմ առաջին վարվիր եւ կատարյալ եղիր։ Եվ կարծես թե ամեն ինչ լավ է, ամեն ինչ գեղեցիկ է նկարագրված։ Աստված ամենակարող է, Աստված ամեն ինչ կարող է։ Բայց իսկապես Աստված ամենակարող է ինձ համար։ Ասում ենք, հա, տեսեք, նայեք Աբրահամի համար նա ինչ արեց, գրված է. Աբրահամը, երբ որ տեսնում է, երրորդ համարում գրված, իր երեսի վրա անկավ, խոնարհվեց։ Շատ գեղեցիկ խոսքերը, չէ՞։ Իր երեսի վրա անկավ, խոնարհվեց։ Կարծես թե ցույց է տալիս նրա մեծագույն հավատքը։ Ընդունում ենք, չենք փորձում կասկածի տակ առնել, բայց հաջորդ ժամանակ տեսնում ենք, զրուցի ժամանակ ինչի մասն է խոսքը գնում, որ քեզ խիստ պետք է շատացնե, իսկ Աբրահամը տեսնում է, ոչ մի բանը չի շատացել։ Ու սկսում է վիճել Աստծո հետ, կարծես թե ծածուկ է, վիճել, կարող է բառը չտեսնենք անմիջապես, բայց երբ որ Աստված ասում է պետք է ունենաք, ինքը տանում է առաջ, որ Իսմայելը, Աստված ասում է, չէ, Սառը։ Նա սրտի խորքում ասում է, ախր Իսմայելը։ Եվ այստեղ Սառա Իսմայելը, ներողություն, Սառա Հագար հասկացությունների մասին մենք մի քիչ հետո կխոսենք, բայց եկեք ամեն ինչը սկսենք սկզբից։ Ինչպես եղավ, որ Աստված հայտնվեց ու այդպիսի մոտեցումով սկսեց խոսել։ Փորձենք ընդհանուր պատկերացում տալ։ Աստված Ուր քաղաքից հանելու ժամանակ, ասեմ ձեզ, որ Ուր քաղաքի ուրը, քաղդեացիների ուրը մի քիչ շատ բարդ հասկացություն է, որտեղ շումերական լեզվում Ուր բառը նշանակում է հենց ինքը քաղաք, դա իսկապես շատ բարդ է, թե կոնկրետ դա որտեղ է գտնվելուց եղել։ Ինչ որը, այդ քաղաքում գտնվելու ժամանակ, ասեմ, կա որ կարծիք, որ ինչ որ ժամանակներ առաջ մենք պետք է հասկանանք, որ մի վարկյան, պետք է հասկանանք, որ Աբրահամը ինքը
ապրելուց խառանում, այդպիսի կարծիք կա, որ Աբրահամը խառանում էր բնակվում, միջև ուր քաղաքը գնալ, հետո գնացել են ուր, հետո նորից եկել են խառան, դա կարծիքը չեմ փորձում հիմա ամրացնել, բայց հետաքրքիր մի բայց կա, հարցը ցակում ինչ էր որոշել նա գնար այս քաղաք, ինչ նպատակ ուներ, որ գնացել էր ուր քաղաք, նույնիսկ այդպես ասենք, ինչ նպատակ հիմա կասենք դու արդեն համոզված ես, որ այդպես է եղել, որ խառանում էր, հետո են գնացել ուր, բայց թողնենք մի կողմ, ինչի եմ ես այդպիսի կարծիք ասում, հավանականություն շատ էր, որ նա ուզում էր, որպիսի երեխա ունենար, բայց դա քիչ հավանական է, որտեվ մենք տեսնում ենք հետագայում այդ խոսքին ամրապնդող տեղ չկա, բայց եկեք վերադառնանք դրան. Աբրահամը ուզում է երեխա ունենալ, չունի երեխա, ուզում է, Աստված նրան հանդիպում է, ասում է, լսի տղա, ուզում ես երեխա ունենաս, դե դուրս արի, դուրս արի, և ես քեզ կտամ այդ հնարավորությունը, և ես քեզ կտամ այդ հնարավորությունը, քաղաքից դուրս արի, իմ ասած տեղը գնա, երեխա կունենաք, մեկը չեք կունենա, շատ կունենաք, այդպիսի տպավորությունը չենք փորձի փչացնել, ասելով, բա հետո տեսնում ենք Իսահակը մենակ ծնվեց, կապ չունի, փորձենք հիմա նայել, խոսկացվել էր երեխա, որ քո կինը կհղիանա, իրականում Սուրբ գրքի վերլուծությունը ցույց է տալիս, որ Աբրահամի կինը Սառան, որը իր եղբոր Արանի աղջիկն էր, ղովդի քույրն էր, նա ունենում էր երեխա, ավելի շուտ ոչ թե ունենում էր, հղիանում էր և վիշվում էր, եբրայական տեքստի վերլուծությունը այդպես է ցույց տալիս, և չէր մնում, կարծես թե նա փնտրում էր ինչ-որ մեթոդներ, որպիսի աշխարհում գտնի այդ ճանապարհը, որպիսի երեխա կարողանա ունենալ, և տեղի ունենում հետաքրքիր բան, Աստված ասում, ուզում ես ունենաս, իմ ասած ձևով, արա, կունենաս, իսկ ինչ էր պետք, ընդամենը դուրս գար, գնար Աստծո ասածին հնազանդվեր, հավատքով դուրս եկավ, չէ, այդպես է գրված, Աբրահամը դուրս եկավ հավատքով, լրիվ ճիշտ է, հավատք բառը մենք հիշում ենք, չէ, վստահություն, հավատքը ապավիներ, հավատքը հասկանալ, որ Աստված ճշմարիտ է, և նա գնաց, Պողոս առաքելը դրա մասին հստակ տալիս է 11-րդ Եբրայցի գլխի 11-րդ գլխում, որ Աբրահամը հավատքով կանչվեցավ, հնազանդ եղավ, հավատքով Աբրահամը երբ որ կանչվեցավ, հնազանդ եղավ դուրս գալու 11-8 համարը, այնտեղ, որ ժառանգության համար ստանալ է, որ դուրս եկավ, գնաց առանց գիտենալ, թե ուր է գնում, հավատքով դուրս եկավ, հավատքով պանդուխ եղավ, կարծես թե ամեն ինչ լավ է, բայցը մնում է բայց, տարիներ առաջ ես մի հետաքրքիր օրինակ եմ լսել, օրինակ այդպիսին է, ասում է, մի երիտասարդ ուզում է ամուսնանալ, և ասում է, հայր, ունեմ երկու աղջիկ, հավանած աղջիկ, չգիտեմ, որին ուզեմ, մեկը ես գյուղում է ապրում, մեկը մյուս գյուղում է, բայց ես չեմ կարողանում ընտրություն անել, հայրն էլ ասում է, լավ, արի որդիս, նստիր ձին, դա հասկանում եք առաքը, և ձին թող գնա, քեզ որ մեկա, երկու տեղն էլ գնացել ես կյանքումդ, հիմա քեզ որ տեղն էլ տանի, ուրեմն նա քո ընտրյալն է, և ասում եմ, գնաց, հասավ իր մուրազին, կարծես թե, բայց մուրազը մուրազ չէր, սկսում է բողոքել, հայր, ախր ինչի, եթե դա Աստծո կամքն է, ինչի ես երջանիկ չեմ, և հայրը ասում է, լսիր, երբ որ դու գնում էիր, դու ոչ մի բան չես ձեռնարկել, ասում է, հայր, ես մի թեթև ձիուսանցից քաշել եմ, մի անշան, դե ասում է, այդ քաշացնել վայլիր, և ես հիմա ձեզ կասեմ հետաքրքիր բան, Աստծո խոսքին հավատալով գնաց, և դա իսկապես այդպես է, հավատաց, գնաց, այսինքն Աբրահամի համար հավատքը արդարություն է դարել, երբ որ նա ուր քաղաքում է, այդ քայլի գնացել, ինքը Աստծուն հավատաց և արդարություն համարվեց ու դուրս եկավ որպես արդար մարդ, բայց արի ուտես մի հետաքրքիր փաստի առաջ ենք կանգնում, նա գալիս է երկիր, երեխա չկա, չկա երեխա, մեկ տարի, երկու տարի, հինգ տարի, չկա, այդ նույն ժամանակներում արդեն դեպքա տեղ ունեմ դրանց մի քիչ ավելի շուտ, երբ որ արդեն ինքը որոշացավ Դամասկացի Եղիազարին իր համար կին ընտրի, և չկա այդ հնարավորությունը, մտացում է, ինչ անեմ, ինչա տեղի ունենում,
Շատ բարդ վիճակ է, չէ՞։ Ինչ է տեղի ունենում։ Պետք է փորձենք դա հասկանալ։ Տեղի ունենում նա, որ գրված է, որ Եղիազարին որոշում է իրեն որդի ժառանգեցնել, և Աստված ասում է, չէ, չի լինի, ունենաս։ Դրանից ասում է մի քանի տարի նա, համոզված եմ, իր մռութները կախ ունենալու պատճառով Սառան որոշում է ճանապարհը ինքը գծել։ Իր ծառային աղախնուն տալիս է իր ամուսնուն որպես կին, որպես կին, տալիս է պաշտոնապես որպես կին։ Եվ տեղում նա հղիանում է։ Հիշեցնում եմ, չէ, Սառան խնդիր ուներ, վիժվում էր։ Եվ հղիանում է, կարծես թե ամեն ինչը պետք է լավ լինի, բայց տեղի է ունենում այն ինչ, որ տեղի ունեցավ։ Խայտառակ վիճակ է ստեղծվում։ Եվ մենք հասկանում ենք, որ Հագարը տեսիլք է ստանում, չենք մանրանում հիմա սրա մեջ, բայց Աստված չտվավ Սառայի միջոցով։ Եվ այդ դեպքերից հետո ոչ մի ձայն չի հանում Աստված։ Ասում է ևս 13 տարի Աստված հայտնվում է, ասում է. Քո կին Սառան։ Հա, Սառան քեզ մի հատ էլ է կին տվել։ Ես նրան չեմ ճանաչում որպես կին, կարելի այդպես ասել։ Աստված ասում է, հա, էլի ճանաչում եմ, նա էլ կլինի քո որդին, նա նրանից ծնված Իսմայելը, չէ՞, նրանից ծնված այդ կինն էլ է քո համար որդի ծնել, ամեն ինչ տեղն է, քո կինն է, բայց ոչ, ես այդպես չեմ ընդունում, իսկական կնոջիցդ պետք է լինի։ Բայց ինչի՞ չի լինում իսկական կնոջից, Սառայից, ինչի՞ չի լինում։ Արդյոք ինչ որ ձև սանձը հոչի քաշել Աբրահամը, Աստված ինչի չի տալիս, ինքը դեռ ինչ որտեղ Աբրահամը Աստծո վրա էր ներքին անհամաձայնության եկել, թեև նա հավատում էր, շատ հետաքրքիր է, թեև նա հավատում էր, գաղտնիքը բացում ենք, տեսնում ենք 23-րդ գլուխ ծննդոց, գրքի մեջ է գրված, ուրեմն, այստեղ գրված է մի հետաքրքիր խոսք, երբ որ Աստված 20 գլուխ 13 համար, երբ որ Աստված ինձ իմ հոր տանիցը պանդխտություն անել տվավ, ուշադիր եղեք ինչ խոսքեր եմ կարդում, այսինքն երբ որ Աստված նրան կանչեց, ասա պետք է պանդխտանաս, հավատքով նա ընդունեց, արդար համարվեց, այդ ժամանակ կնոջը, տեսեք ինչ է ասում, Սառային, սա լինի քո ինձ անելու երախտիքը, որտեղ որ գնալու ենք, ինձ համար ասես, թե եղբայրս է։ Ինչ է դա նշանակում։ Հիմա ինքը իր հետ վերցնում է իր քրոջը, թե կնոջը։ Հասկանում եք, սա այն սանձն է, որ նա քաշել է։ Ինչու համար է վերցրել այդ տարբերակը։ Ես չեմ փորձի շատ մեղադրել Ադամի, Աբրահամին, որտեղ ես նրանից արդար մարդ չեմ, և չեմ փորձի ասել, տեսեք, ես ավելի լավն եմ, ես կնոջս չեմ ծախել, ով գիտի, ես ինչ ավելի սարսափելի քայլեր չեմ արել կամ չեմ անելու, բայց չդատապարտելով հիշեցնենք 12 գլխի մեջ Աբրահամը հարմար իրավիճակները ունենալով իր քրոջը, որը ավելի շուտ եղբոր աղջիկներ, որը գիններ դարել, միևնույն է նա գիններ, իր փարավոնին է վաճառում։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր, այս խոսքերի համար Պետրոս առաքյալը այդպիսի խոսք է գրում, նկարագրելով Սառայի Աբրահամի հարաբերությունները։ Այդպես է նկարագրում, եթե նույնպես էլ կան այ քնազանդ եղեք ձեր մարկանցը, եթե նրանցից ոմանք էլ աննազան ունեն խոսքին, ուշադրություն դարձրեք, ինչա տեղի ունենում։ Աբրահամ համույն ժամանակ հավատացյալ է, որտեղ խոսքին է աննազան, բայց եւ նույն ժամանակ մանր աննազանություն ունի, ասկանալի չէ, դարավ արդար, կար ժամանակ հետո սկսավ արդարությունից դուրս գալ, բայց լսում է Աստծուն, բայց մի փոքր քաշում է, ինչա քաշում, քուրախ խաղում, եւ հասնում է այն ժամանակ մի երևույթի, որ տեսեք ինչա գրված, ահա, նկարագրված այդպես, ինչպես Սառան հնազանդ էր Աբրահամին, նրան տեր կոչելով, որի որդիներն էլ դուք եղաք,
Ab Sarran yerper der asun yerfor tanis durs galuts Abraham asav uremen kahanazantves ints ait gagapari mech vor du im kurnes Sarran asav terem khoskin chanazantvogh Abrahami na hanazantvume da chem hima portsi meknabanel yev tegi unenum ayn inchvor tegi unenum Abrahama vor pahin iravichak aynpes chi na patraser khroche vacharrelu nerkayasnelu vorpes ir Kur. Եվ ինչ հատ գրված փարավոնի տանը, երբ որ այդպիսի քայլ էր արել, փարավոնը խելքի է գալիս, որովհետև Աստված փարավոնին խելքի է բերում։ Իսկ ինքը քուր է խաղում։ Սառային քուր է խաղցնում, ոչ ավել, ոչ պակաս։ Հետագայում մենք տեսնում ենք եւս մեկ անգամ արդեն 90 տարեկան հասակում Գերարի երկրումա ինքը իր կնոջը ծախում։ Եվ ծախելու ժամանակ տեղի ունենում այն ինչ որ գրված է։ Աբիմելեքը տեսիլք է ստանում, թեև ինքը վճարել է 1000 արծաթ, օրինական, ոչ մի անօրեն քալ չի արել, վճարել է, եւ այդ ժամանակ Աստված նրան հանդիպում է, ասում է. Չառնես, նա այն մարդու կինն է։ Ուրախ եղեք, այն մարդու կինը։ Աստված անդադար Սառային ներկայացնում է, որ Աբրամ, սա քո կիննա, Աբրամ ինչ անում, հարմար պահին ներկայացնում է, որ նա իմ քուրն է եւ քուրեր խաղցնում։ Փող էր աշխատում, չփորձեմ ասել իսկապես փող աշխատելու համարը, չեմ ուզում մեղադրել Աբրահամին, վախից է, որովհետեւ քանի տեղ ինքը այդպես է ներկայացնում, 12 գլխի մեջ այսպես ասում, որովհետեւ այստեղ ինձ կսպանեն, որտեղ Աստծո վախը չկա, եւ Գերար երկրում էլ այդ նույն վիճակ, այսինքն նա մտածում է, որ Աստծո վախը չկա, իրեն կարող են սպանել։ Մի րոպե, Աստված ամենակարող է, ամենակարող է, բայց ինքը ինչ է արել, Աստուն նեղացրել է, ինքն է ճանապարհներ փնտրել, որպեսզի իր գործերը առաջ տանի, որ պահին Աստված ամենակարողությունը չի կարող օգտագործել Եգիպտոսում, Գերարի երկրում։ Ինքը կօգտագործի իր մեթոդը։ Քուրը վաճառքի կհանի, մարդկանց աչքին հաճույք երևա եւ ինքը ազատ կլինի։ Հիմա կասեք, այդքան ինչի ես ասում։ Հետ դառնանք, հիշենք։ Աստված նրան ասաց՝ դուրս արի, քեզ զավակ կտամ։ Քեզ զավակ կտամ, քո կնոջից։ Ինքը դուրս եկավ, կնոջը ներկայացրավ որպես քուր։ Եվ եթե ուշադրություն եք դարձնում, նա չունեցավ այդպես էլ երեխա այնքան ժամանակ, մինչև տեղի չունեցավ իր խոր դարձի գալը։ Տարօրինակ է, բայց այդպես է։ Նա հավատում էր, բայց հավատարիմ չէր։ Հավատում էր, հավատարիմ չէր, ցավալի է։ Հիշեք, չէ՞։ Եսայա 7-րդ գլխի 9 համարում մի բան է հավատալը, մի բան է հավատարիմ, հավատացված լինելը, հավատարիմ մնալը։ Մի բան է նա, մի բան է նա, ակտիվ գործնեություն, պասիվ վիճակ, որ դու ընդհանուր քեզ դնում ես այն վիճակը, որ ես միայն քո միջոցով կարող եմ փրկություն ունենալ, համարում եմ քեզ ճշմարիտ մինչև վերջ։ Եվ տեսեք ինչա տեղի ունենում այդ ժամանակ Աբրահամի գլուխը այնքան խառն էր քուր խաղցնելու պատճառով, Աստված միջամտությունը ցույց է տալիս Աբիմելեքի միջոցով եւ Աբիմելեքին ասում է, ուրեմն գնա այն մարդու մոտ, որտեղ այն մարդը նա մարգարե է, քեզ համար թող աղոթք անե։ Ուշադրություն դարձեք։ Աբրահամի հեթանոս մարդու միջոցով հիշեցնում է իր ով լինելը, որ ինքը մարգարե է, որ ինքը Աստծո մարդ է, որ ինքն է Աստծո մարդը, նա կարող է աղոթք անել, նա կարող է աղոթք անել մինչև վերջ հավատալով, որ եթե Տերը հանել է ուր քաղաքից եւ բերել է, ուրեմն զավակ կլինի, ոչ մի ձեւով աչքը չկցի էսկոմենկոմ, բայց ումից պետք է լինի, իր քրոջից թե իր կնոջից։ Բնականաբար իր կնոջից։ Իսկ ինքը ինչի անում, որ պահի, նույնիսկ Աստված երբ որ հանդիպավ, ասավ, ես ամենակարող Աստված եմ, խելքը թավակի գլուխը, քո կնոջից պետք է երեխա ունենաս, միևնույնն է, ինքը վախի մեջ նորից իր կնոջը ներկայացնում է իր քուրը։ Եվ իսկապես դա հոգեբանական մի վիճակ է, որը կարող է պատճառ դառնալ, որ նրանք չեն կարող երեխա ունենալ։ Եվ ես ոչ թե ասում կարող է պատճառ դառնալ, այլ համոզված եմ, որ դա պատճառ է, որտեղ նա միշտ քուր է խաղցնում, ներկայացնելը որպես քուր,
Եվ վաճառքի էր հանում ամեն պահի, երբ որ իրավիճակը շատ լուրջ էր դառնում իր համար, երբ որ պետք է հավատար միջև վերջ Աստծո ամենակարողությանը, որտեղ էլ որ նա գտնվի, բայց ինքը չի հավատում, ինչ որտեղ կասկածում է, բայց չի կասկածում, կարծես թե բացահայտ ձևով, ուղղակի ապահովա գրել է իրեն, ինչ որ ձևով, չգիտեմ ինչպես դա մեկնաբանեմ, բայց փաստը մնում է փաստ, որ ինքը քուր է տանում իր հետ, ոչ թե իր կինը, դա էլ պատճառը, և Տերը ցույց է տալիս մի հետաքրքիր ձևով, որ քանի դեռ դու քո հետ տանում ես անդադար կին, դու չես կարող նրանից երեխա ունենալ, հիմա ասեմ, թե ինչպես է դա երևում, երբ որ պետք է Աբիմելեքը խնդրեր Աբրահամին, որ նա աղոթքաներ, գիտեք ինչի համար պետք է աղոթքաներ, նայեք տեսեք ինչ է գրված. Աբրահամը աղոթք արավ Աստծուն, Աստված բժշկեց Աբիմելեքին, նրա կնոջը, նրա աղախիներին և ծնում էին, որովհետև Յահվեն Աբիմելեքի ընտանյանց բոլոր արքանները փակել էր Աբրահամի կնոջ Սառայի համար, հատուկ շեշտում է, որ Աբրահամի կնոջ, իսկ Աբրահամի կնոջ արքանդը նույնպես փակեր, ինչու, որտև ինքը ներողքներ, իր քուրն ներկայացնում անդադար, հիշեցնեմ ձեզ, Աբիմելեքը շատ խիստ ձևով հանդիպանում է և Սառային, երբ որ ասում է 16 համարում 20 գլխի, ահա եղբորդ 1000 արծաթ տվի, չի ասում ամուսնուդ, ահա եղբորդ 1000 արծաթ տվի, այսինքն օրինապես դու իմ կինն ես, բայց ես գիտեմ ձեր մախինացիան, թեև դու հնազանդվել ես, հասկանալում եմ, որ քո հնազանդությունը մեծ է, հնազանդել ես մի մարդու, որը Աստծո խոսքին անհնազանդ է, Պողոս Պետրոս առաքյալը, առաջին Պետրոս 3-րդ գլխի մեջ այս դեպքն է նկարագրում, որ երբ որ ձեր ամուսինները հավատացյալ են, բայց անհավատ են, խոսքին անհնազանդ են, նրանց հնազանդվեք մինչև վերջ, հերոսություն էր Սառայի արածը, բայց երբ որ Աբրահամը վերջապես նորից աղոթք է անում, հասկանում է, որ քրոջը, այդպես ասած, ծախելուց հետո, խայտառակված լինելուց հետո, պետք է աղոթք անի, որ ուրիշ կանանց արքանները բացի, խելքի է գալիս, և իր կնոջը ընդունում է որպես գին, ոչ թե որպես քուր. Սարսափելի է, բայց իրականություն է, դու կարող ես հարաբերություններ ունենալ կնոջդ հետ, բայց գլխիդ մեջ ինչ-որ արգելք լինի, և դու խոչընդոտ ես, արգելքը տեսեք որտեղից էր գալիս, սեփական անձի վախից, տարբեր պատճառներից արգելք էր գալիս, Աստծու միջև վերջը հավատալուց, դուք ինքներդ ուսումնասիրեք, կտեսնեք, ինչ բանից է գալիս, ամեն մեկի մոտ առանձնահատուկ է, ինչ որ մի արգելք մենք ենք ստեղծում, քանի որ Աստված ասում է հավատարի, հավատա և հավատարիմ եղիր, իսկ ես հավատում եմ, հավատարիմ չեմ կարողանում լինել, իմ ձեռքով սանձը մի քիչ քաշում եմ, և եկեք հասկանանք, որ 21-րդ գլուխը հենց այդպես է սկսում է, Յահվեն այցելություն արավ Սառային, ինչպես ասել էր, և Յահվեն արավ Սառային, ինչպես որ խոսել էր, Սառան հղացավ, երբ հղացավ, որ վերջապես Աբրահամը տեղ հասկացավ, տեղի տվավ, որ սա իմ կինն է, ես ուրիշ կանանց արքանները հիմա Աստծո խոսքով բացում եմ, իսկ իմ կնոջ արքանդը չի բացում, որտեղ անդադար ես կնոջս քուր եմ ներկայացնում, իմ կաշին փրկելու համար, եվս մեկ անգամ Աստված ցույց տվեց, որ ինքը և Եգիպտոսում ուժ ունի, և Գերարի երկրում ուժ ունի, վերջը երբ որ Աստված դա ցույց տվեց, Աբրահամի հավատքը ավելացավ, հավատքը զորացավ և ընդունեց ամեն ձևով, ուրեմն մի բան է, որ հավատաս, մի բան է, որ հավատարիմ լինես մինչև վերջ, թող Տերը մեզ օգնի, որ հասկանանք, արդյոք ինչքանով ենք մենք հավատում և հավատարիմ լինում, շատ բարդ եզրերդումն է այս գաղափարը, և կուզեի մի քանի օրինակ թվարկել, երբ որ մարդը ասում է, որ ես տիրոջը հավատում եմ, էդ լավ է անում, որ հավատում է, նույնիսկ տիրոջը երկրպագում եմ, դա էլ է լավ անում, բայց ուշադրություն դարձրեք, այս մարդը հավատացել էր, թլպատվել էր, այս մարդը արդար էր համարվել, այս մարդը
Աստու առաջ խոնարհվում էր, այս մարդը մեծ մեծ գործեր էր անում, այս մարդը Աստու առաջ սեղան գցեց, Սոդոմ Գոմորի համար բարեխոսեց, միևնույն է, նկարագրված է, որ նա ինչ-որ բան պակաս ուներ, եւ այդ պակասը դա էր վախից ձևավորված, որ Աստուն ամենակարող չէր ընդունել ամբողջովին, վախից ձևավորված սեփական ապահովագրություն ստեղծած քրոջ տեղ օգտագործող իր կնոջը քրոջ տեղ օգտագործող մեկը խանգարում էր, հետո էլ կասեր, Տեր, ես հավատացի, իսկ դու զավակ չես տալիս, Տերն էլ կասեր, Աբրահամ, իսկ դու քո կնոջը կին համարում ես, կին համարում ես, հետը քնել, բայց գլխիդ մեջ փոխել, որ նա քո կինն է, մի բան է, նույնը բանը չէ, տարբեր բաներ են, նույն բանը չէ, այսինքն դու կարող ես ունենալ հարաբերություն, Նայեք, Սառայի աղախնու հետ քնա որպես կին, նա երեխա ունեցավ, իսկ իր կնոջ հետ դա խնդիր էր ստեղծում, ոչ մի տարբերություն, ես ճիշտ ասեցի, որ նա վիժում էր, բայց չէ, Աստված ասել էր կտա, ուրեմն կտա, ուրեմն էլ չէր վիժելու, Աստված ամենակարող է, Աստված ամենակարող է, իսկ ես չեմ խանգարում ոչ մի բանին, 17-րդ գլխի մեջ Աստված մի քանի անգամ իր առաջ խոնարհված Աբրահամին բացատրում է Աբրահամ քո կինն է Սառան, ուրիշ ոչ մեկը, եւ տեսեք հատուկ որպեսի գլխի մեջ մտնի Սառայի անունն էլ է փոխում, Սառայն անունը փոխում է, ասեմ ձեզ, որ այդ կտրվածքը, երբ որ Աստծո տեսիլքը ստացա, միջև Գերարի երկրի պատմության վերջը, մոտ մի քանի ամսվա պատմություն էր, մի 3 ամսվա կտրվածք հազիվ լիներ, բայց միջև նա գլխի մեջ տեղավորվեց իր մոտեցումը, դա էլի տևեց, միջև խելքի եկավ, սիրելիներ, արդյոք ես հավատում եմ Աստծուն, արդյոք ես հավատարիմ եմ Աստծուն, հավատացված եմ միջև վերջ Աստծուն, ներծծված եմ միջև վերջ, ես իմ կյանքում բազմաթիվ անգամներ տեսնում եմ, որ հավատում եմ, բայց չեմ կենում, ցավալի է, ժամանակ է ժամանակ բռնացնում եմ, որ ինչ որտեղ մի պահ մարկայինը, բայց երբ որ ամբողջովին սկսում եմ վստահել ասել, վերջ, քոնն եմ, դու ինչ ուզում ես արա, ասել ես արա, եւ կուզեի մի հետաքրքիր պահ կարդալ Ռոմեացիների գրքից, տեսեք վերջը երբան նա երեխա ունենում, հավատքի կուլմինացիան Պողոս Առաքյալ այդ նկարագրում, Ռոմեացիների գիրք 4-րդ գլուխ, 4-րդ գլուխ, 10-ը երբ դառավ նա ազգերի հայր, 17 համարից եմ կարդում, ինչպես որ գրված է, թե շատ ազգերի հայր արի քեզ Աստծո առաջին, որին հավատաց, որ մեռելներին կենդանի անում եւ չլինող բաները լինողների պես է կանչում, ուշադրություն դարձեք, միջև իր Իսահակ որդու հարություն տալու մեռելներին հավատալու այդ պահը կլներ, դեռ երեխա չունի, Իսահակը սկի ծնվարշի, նա այստեղ հասկացա, որ Աստված ամենակարող է, մահի վրա էլ իշխանություն ունի, իսկ ինքը ինչից էր միշտ վախենում, մահից էր վախենում, դրա համար իր կնոջը քուր էր ներկայացնում, մահից էր վախենում, երբ որ այդ բանից դուրս եկավ, կոդավորումից դուրս եկավ, նա կարողացավ հաղթել ամեն ինչում, տեսեք ինչ է գրված, դրանից հետո մենք տեսնում ենք, որ Աբրահամին միշտ նկարագրում է էլ ավելի հզոր մեկը, եթե միջև այդ իր անունը Աբրահամ էր, որը Աբ նշանակում է հայր, իսկ Ռամը բարձր մեծացված, հետո նրա անունը դառնում է Աբրահամ, Աբը էլի հայր, Ռահամը բազմության, վերջը իր կյանքում տեղի ունենում այն, ինչ որ Աստված ասավ, դու պետք է մենակ բարձրացված չլնես, մեծ անուն ունեցող չլնես, դու պետք է դառնաս բազմության հայր, իսկ որպեսի դառնաս, այստեղը պետք է փոխես, միտքը պետք է փոխվի, իսկ միտքը փոխվելը որտեղից էր սկսում, մահի հանդեպ
հաղթելուց, մահից ազատ լինելուց, մահից ազատ լինելուց, իսկ մահից կարող է միայն ու միայն Տեր Հիսուսը ազատել, ինչպես գրում է Պողոս Առաքյալը Եբրայացի 2-րդ գլխի մեջ։ Տեսեք ինչ գեղեցիկ խոսքեր է։ Սրա համար, արդ որով հետև 14 համար, մանկուկը, մանուկները, մարմնի արյունի մասնակից եղան, ինքն էլ շատ նման կերպով մասնակից եղավ նրան, որ իր մահով ընդ Տեր Հիսուսի մասնախոսքը գնում։ Խափանն է մահի իշխանություն ունեցողին, այսինքն սատանային, ազատ է նրանց, որ մահի վախով իրենց բոլոր կյանքի մեջ, ծառայության մեջ բռնված էին։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Աբրահամը մահի վախի մեջ է, թեև նա հավատում էր, մահի վախը բռնել էր, նա ամենտեղ քրոջը, ներողություն, քրոջը քուրեր ներկայացնում, որտեղ մահի վախով էր բռնված, բայց երբ որ նա ազատվեց, իսկապես, դա սարսափելի է, տիրոջ չընդունել, բայց դա չընդունել, երբ որ ազատվեց, այսինքն միտքա, մի բանը ստեղ փոխես, մի բանը ուղակի խոսքերով ասես հավատալ։ Այսինքն հավատարմություն է պետք լինելու։ Խոսքերը մի բանը հավատարիմ լինելը, այսինքն դու ամբողջովին ամեն դառնալը մի ուրիշ բանը, հավատք դառնալը ուրիշ բանը։ Ուրեմն, որ մեռելներին կենդանի անուն նորից 4-րդ գլուխ Հռոմեացիներ 17 համարից, եւ չլինող բաները լինողի պես է կանչում, որ առանց հույսի հույսով հավատաս, թե շատ ազգերի հայր կլինի, ինչպես ասված է, թե այդպես լինի քո զավակը, եթե չտկարացավ հավատքով, այսինքն մտիկ չարավ իր մարմնով, նկատում եք նորից հավատքն է տալիս, արդեն ինքը չտկարացավ, ամրացավ, հիշում եք, որ ասեցի, երբ որ օգտագործում է հավատք կրավորական սեռով, նշանակում է ամուր, մնալ, հաստատուն լինել, ամրացած, պինդ լինել, նկատում եք, չտկարացավ հավատքով Պողոս ինչպես է նկարագրում, այսինքն մտիկ չարավ իր մարմնին, որ արդեն մեռած էր, իբրև հարյուրամյա լինելուն, եւ ոչ է Սարայի արքանդի մեռած լինելուն, եւ Աստծո խոստմունքի համար չերկմտեց անհավատությունով, վերջապես էլ կնոջը քուրչը սկսեց համարել, այլ զորացավ հավատքով, նկատում եք ինչ գեղեցիկ խոսքեր է, հավատքի մեջ պետք է զորանա, մի բանը հավատալ, մի ուրիշ բանը հավատարմության մեջ ներծծվածնել, այսինքն դու ամբողջովին հավատք դառնաս, ճշմարիտ դառնաս, վստահելի դառնաս, ամեն ինչ ես էլ պետք է դառնամ վստահել, եթե ես հավատում եմ Աստծուն, որ նա ճշմարիտ է, ես էլ պետք է ճշմարիտ լինեմ, հավատում եմ, որ նա վստահելի է, ես էլ պետք է վստահել լինեմ, տակից իմ ապահովագրությունը չանեմ, ինչպես Աբրահամը նորից եմ ասում արավ, եւ Աստծուն փարտվա, տեսեք երբ է գալիս, որ ինքը սկսում է Աստծուն փարտալ, իր մտքում ընհամոզված էր, որ նա, որ խոստացավ, կարող է եւ անել, նրա համար արդարություն համարվեցավ նրան, օպա, իսկ միջև էլ էր արդարություն համարվել, նկատում եք, սա տեղի ունենում 21-րդ գլխի մեջ, ծննդոս 21-րդ գլխի մեջ, 20-21-ի արանք, իսկ ինքը արդար համարվել է եւ 12 գլխի մեջ, եւ 15 գլխի մեջ հստակգրված է, 15 գլխի 15 գլուխ 6 համարում, արի ուտես, վերջապես արդարություն համարվեց, կատարյալ արդարություն, հավատքի զորությամբ, երբ որ նա փոխեց իր մոտեցումը մահի նկատմամբ, երբ որ փոխեց իր կնոջը էլ քուրչը համարեց, նա ազատված է, իր ապահովագրությունը էլ չման եկավ ուրիշ տեղեր, իր հարստության մեծության համար չման եկավ ուրիշ ճանապարհներ, եւ արդարացավ, արդյոք ես ունեմ այդ հավատքը, եւ ես նորից Եբրայացիս ներդրություն, Եսայա 7:9 եմ ուզում կարդալ, եթե չհավատակ հիրավի չեք մնալ, նորից եմ ասում, եթե չհավատակ հիրավի հաստատված չեք լինի, հավատացված, այդ բառը օգտագործում, հավատարին չեք լինի, իրավի, եթե չհավատակ, հավատարին չեք լինի, Աստված մեզ հետ, թող Տերը փառավորվի մեր կյանքում, ինչպես Աբրահամի կյանքում վերջը փառավորվեց, փոխենք մեր միտքը, մեր կոդը, փառքը պատիվ հորը որդուն և Սրբ Հոգուն աղոթենք, ողորմած Աստված, շնորհակալ ենք, որ մեզ հավատքով զորացնում ես, թեև մենք ժամանակ է ժամանակ սարսափելի տկարանում ենք, միայն ինչ որ ձևով հավատք ունենք, մենք ինքներս հավատարիմ չենք,
օգնիր, որ ամենը եւ ակտիվ լինի եւ պասիվ, ամենը լինի եւ շարունակական, ակտիվ շարունակական եւ կրավորական վիճակում լինի, որը մենք պահենք միջի վերջ։ Դրա համար խնդրում ենք հորդությունը բոլորիս կյանքում, բոլոր մեր հայ ժողովրդի կյանքում, բոլոր մարդկանց կյանքում, ողորմիր մեր ժողովրդին, որ ցավի մեջ է այս պատերազմից հետո, ողորմիր, որպեսզի մենք քո մեջ գտնենք սփոփանք, մղթարիր բոլոր կորստ ունեցողներին, բոլոր տառապողներին, բոլոր ցավ քաշողներին, գերիներին, օգնի, որ հետ դառնան։ Եվ խնդրում ենք քո հատուկ օրհնությունն էլ նորից թող լինի մեր պետությունը, որ ոգի կանգնի եւ հաղթանակներ ունենանք քո մեջ, հավատարիմ լինելու մեջ, որ հավատարիմ լինենք, ոչ թե միայն հավատանք, որ դու կաս, ինչպես շատ շատերը հավատում են, որ դու կաս, բայց հավատարիմ լինենք քեզ, որ դու կաս։ Տեր, օրհնիր մեր պետությունը եւ հիվանդներին էլ ողորմիր, ամեն ինչում քեզ փառք ու պատիվ, ամենքս, որ ոչ միայն ֆիզիկական հիվանդ, այլ մարդկի հիվանդ, ինչպես Աբրահամը տեսանք, ինչպես անցավ այդ փուլը եւ բժշկվեց, դա տեղի ունեցա մոտ 24 տարի, մենք գիտենք, բայց դու բժշկեցի վերջը նրան, որ հաղթին Քրիստոսով մահի վաղ տարածողին, սատանային, փառք ու պատիվ Տեր քեզ, որ միշտ հաղթանակներ բերես մեր կյանքում եւ միշտ բերելու ես, փառք ու պատիվ Հողերը Որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Սրել բարեկամներ, շնորհակալություն, որ մասնակցեցիք, բարի շաբաթ բոլորիս, շնորհակալություն խոսքերի համար էլ, որ բարի շաբաթ եք ցանկացել, եւ սրանով մենք ավարտում ենք Տերը մեզ հետ։ Հաջողություն ամենքիս։